Խորհրդարանն այսօր ևս շարունակեց քննարկել հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի անդամ Հակոբ Հակոբյանի լիազորությունների դադարեցման մասին Հայաստան խմբակցության հեղինակած ազգային ժողովի որոշման նախագիծը։ Ըստ ընդդիմադիր պատգամավոր Արծվիկ Մինասյանի լրատվամիջոցներից մեկին տված հարցազրույցի ժամանակ քաղաքական գնահատականներ է հնչեցրել ՀՅԴ-ի հասցեին եւ այդ գնահատականներն ուղեկցվել են ատելության քարոզով։ ՀՌՀ անդամը հայտարարեց, որ հայ ժողովրդի պատմության ամենաբարձր կուսակցության անդամ է իրեն համարում։ Գրող մտավորական, որն իրավունք ունի այսօրվա իրադարձությունները լինեն քաղաքական թե կուսակցական, մտավորականի դիրքերից վերլուծելով եզրակացություններ անել։ Վերջինս պնդեց, որ իր խոսքերը պատմական ենթատեքստ ունեն, ոչ թե քաղաքական։ Ես ընդունում եմ, որ այսօրվա մեր քաղաքական կյանքում պետք է լինի կոռեկտություն, զսպվածություն, որը ցավոք երբեմն չեմ տեսնում, բայց նորից կրկնում եմ, որ այդ զսպվածությունը մտավորականի խոսքի իրավունքը սահմանափակող հասկացություն չէ, մանավանդ եթե խոսքը վերաբերում է ոչ թե քաղաքական ներկա առկա իրավիճակներին, ենթադրենք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում գործող դաշնակցություն խմբակցությանը, այլ վերաբերվում է պատմական մեր ժողովրդի ճակատագրին, պատմական մի անցյալի, որը լիքն է ողբերգություններով եւ որի համար ես ասել եմ այդ հաղորդման ժամանակ, դաշնակցությունը նույնպես իր պատասխանատվությունը ունի։ Ըստ քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանի, իր դաշնակցական գործընկերները հավանաբար վիրավորվել են այն գնահատականներից, որոնք նշված հարցազրույցի ընթացքում տվել է Հակոբ Հակոբյանը։ Ես պնդում եմ, եւ ես կարծում եմ, որ մեծամասնության համար այդպես է, որ պարոն Հակոբյանը իր հարցազրույցում դատողություններ է արել պատմական իրողությունների վերաբերյալ եւ ճշմարտությունների փնտրտուքի արդյունքում արել է եզրակացություններ, որոնք ճշմարիտ են եւ որոնք անհերքելի են։ Եվ այն ամեն ինչի մասին, որ մենք խոսում ենք, մեր բնակչությունը, մեր ժողովուրդը շատ լավ տեսնում է, լսում է եւ գիտի։ Դուք վիրավորված չեք, դուք զինաթափված եք։ Դրանք տարբեր բաներ են, պարոն Ավետիսյանն ասում է, ես վիրավորված եմ, ոչ, ինքը ձեզ չի վիրավորել։ Ինքը ձեզ զինաթափել է։ Այդ դա է, որ դուք իրան չեք ներում։ Եվ ուզում եք իր բերանը փակեք։ Եթե նա չլիներ ՀՌՀ անդամ, եւ եթե դուք լինեիք իշխանություն, դուք իր բերան ուրիշ ձև կփորձեիք փակել։ Դուք ում եք հիմարի տեղ դրել։ Ձեզ թվում է մենք ձեր ենթատեքստերը չենք հասկանում։ Ինչ էր դա նշանակում։ Հայաստանի Հանրապետության մեկ այլ քաղաքացու նկատմամբ այո, նման արտահայտությունները անթույլատրելի են, բայց շեշտեցիք թշնամասիրությունը եւ նաեւ ասացիք ցեղասպանություն ժողովրդի նկատմամբ գործած մարդկանց գլուխը այո պետք է կտրել։ Իհարկե ասել եք դուք սա։ Դուք եք ում նկատի ունեիք։ Լավ, ենթադրենք ենթատեքստ չկար, ջնջենք այդ ենթատեքստերը, չնայած շանս եմ տալիս, որպեսզի գաք եւ այստեղից ասեք, որ ես ձեզ սխալ եմ հասկացել եւ դուք նկատի չունեիք որևէ ձեր հայրենակցի, այդ թվում նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետի։ Պատգամավոր Նարեկ Գրիգորյանն էլ Հակոբ Մովսեսին նոր գրքի սյուժե առաջարկեց։ Այդ գրքի մեջ կգրեք, որ Հայաստանում եկել էր մի հատ իշխանություն, խաղաղություն էր բերել Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունը դարձել էր ինքնիշխան, ժողովրդավար, կոռուպցիոն դրսևորումներից անկախ, կոռուպցիոն դրսևորումներին դեմ, եկել էր մի հատ իշխանություն, որ վարչապետի դղյակը երեխեքի դպրոցներ, եկել էր մի իշխանություն, որ վարչապետի դղյակը մանկապարտեզներ, որ պետք է երեխեք սովորեին, եկել էր մի իշխանություն, որ Հայաստանի որ վարչապետը կամ պատգամավորները կամ նախարարներն օլիգարխ չէին, եկել էր մի նախարարություն, մի կառավարություն, ովքեր փորձում էին մեր Հայաստանի Հանրապետության բնակչության մասին լիիրավ մտածել եւ Հայաստանի օրինակ տարեց մարդկանց բուժումը սարքել անվճար, բայց դրան զուգահեռ կար մի ուրիշ իրականություն, կար մի կուսակցություն եւ այդ կուսակցությունը փորձում էր դեմ կանգնել Հայաստանի Հանրապետության զարգացմանը, փորձում էր բռնության կոչեր իրականացնողներին, ահաբեկչություն իրականացնողներին փորձում էր պաշտպանել։ Պատգամավոր Վլադիմիր Վարդանյանն էլ դիմելով Հակոբ Մովսեսին ասաց. այսօր այստեղ եք, որովհետև ձեր խոսքը ծայրահեղ ազդեցիկ է եւ ցավեցնում է։ Ձեր խոսքը որպես մտավորականի, որպես մարդու, որը բավականին լուրջ մտավորական անցյալ է ունեցել, շատ ցավացնում է։ Շատ ցավացնում է նաեւ նրա համար, որ շատ դեպքերում այդ խոսքը պարունակում է ճշմարտություն։
Անդիմադիր պատգամավոր Արմեն Ռուստամյանն էլ իր ելույթում հայտարարեց, որ իրենք պատասխան են տալիս 135 տարվա պատմության համար, այնինչ գործող իշխանությունը պատասխան պետք է տա 30 տարվա համար, ինչ են ստացել, ինչ են թողել։ Ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանն էլ նկատեց. «Սիրելիներս, դուք սկսել եք մահ կամ ազատությունից, ավարտել 004 շրջաբերականով։ Դուք ձեր ակունքներին դավաճաներն եք, սիրելիներս, դուք մահ կամ ազատությունից դարձել եք 004 շրջաբերական գրող կուսակցություն, դուք մահ կամ ազատություն գորացողներից դարձել եք չէ, ինչ անկախություն, դա վտանգավոր է։ Դուք մահ կամ ազատություն գոչողներից դարձել եք KGB գործակալ պաշտպանողի, դուք մահ կամ ազատություն գորացողից դարձել եք Գյումրիում կոմունիստական կուսակցության հետ կոալիցվողի։ Վերհիշեք ձեր արմատները, սիրելիներս։ Ժամանակին դաշնակցությունը մահը տվեց Պողոսյանին, ազատությունը պահեց իրեն։ Այդ դաշնակցությունը 27-ին, հոկտեմբերի 27-ին մահը տվեց մյուսներին, ազատությունը պահեց իրեն։ 2008-ի մարտի 1-ին մահը տվեց այն 10 գնդակահարվածին, ազատությունը պահեց իրեն, որովհետև գնաց եւ կոալիցիա կազմեց այն ուժերի հետ, ովքեր որ շահառուն էին այն ահաբեկչական ակտերի, որոնք որ տեղի ունեցան։ Հիմա դուք եկել եք ասում եք մահ կամ ազատություն։ Ինքնիշխան պետության մեջ մահ կամ ազատության ձգտումը ինչին է միտված, կարող եք մի հատ բացատրել։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։